44 տարեկանում կյանքից հեռացել է հայտնի երգիչ և երգահան Հայկոն։ Նա արդեն 1 շաբաթից ավելի է գտնվում էր հիվանդանոցում, վարակվել էր կորոնավիրուսով։ Նրա վիճակը ծայրահեղ ծանր էր, ըստ տեղեկությունների թոքերի 85% նախտահարված էր։ Հայկ Հակոբյանը ծնվել էր Երևանում, սովորել Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Սիրված երգիչը բեմում էր ավելի քան 25 տարի։ Նա բազմաթիվ մրցանակների է արժանացել, իսկ 2006 թվականին նախագահի հրամանագրով նրան շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ 2007 թվականին Հայկոն Հայաստանը ներկայացրել է Եվրատեսիլում և զբաղեցրել 8-րդ տեղը։ Նա արժանացել է տարվա լավագույն կոմպոզիտոր մրցանակին «Մի վախեցիր» սպանված աղավնի «Խաչագողի հիշատակարանը» ֆիլմերի երաժշտության համար։ Գրել է նաև «Ոչինչ չի մնա», «Հոբելյանական հաճախորդ», «Վանածովո մարշալույսը», «Գարեգին Նժդե» ֆիլմերի երաժշտությունները։ Thank you.